Ժողովուրդ, բոլորին դուք գտնում եք Papi Camp FF կանալում, ուրեմն ժողովուրդ, դու սա եկել նոր Free Fire կոպի, ու էսի այն մարդկանց համարը, որը որ իրաց մը կախում է, բայց իրենց ակաունտ չեն կարա մտնեն, էսի երկրորդ Free Fire-նա, ու էսօր ցույց եմ տալու, թե ինչպես քաշել, սովորական Play Market-ով չեք կարա քաշեք, սիլկեն Ապիսանյան կթողամ, կամ մտնեք եւ ընդեղով արդեն քաշեք Google-ից, դե ինչ լավ քելեք մտնենք խաղ, տենանք մեջից ոնց է. Ժողովուրդ, մենք ստարտ ենք տվել, սենց երևում է, սենց նաստրոյքի քով բանեքով սարդզել եմ ու սենց ձևի Free Fire-ը, այսա ես ստարտ կտամ ու մի հատ Xaylayt կնկարեմ, որ ձեր համար հետաքրքիր լինի, լավ, դե անցանք Xaylayt-ին. Ժողովուրդ, հիմա մենք մտանք Google ու ուղակի ես դնում եմ Սիրկեն, դուք կարող ուղակի Ապիսանյով մտնեք այս վիդեոյի ներքևը ու Սիրկով այդ հակ ու միանգամից կարժեք, սեղմում ենք ես կանանչը, հետո ես կապուտը ու սեղմում ենք դա, որ քաշի, ու վսյո ժողովուրդ ջան.